Բարև ձեզ, ամառվա այս տապին էլ ներքին և արտաքին քաղաքական կյանքը ոչ միայն չի հանդարտվում, այլև ավելի է երում, պատկերավոր ասած նոր արագություններ է զարգացնում։ Շատ կարճ ժամանակում, ընդամենը մեկ շաբաթվա կտրվածքով Հայաստանին այցելու Միացյալ Նահանգների Պետքարտուղարի երկու օգնականները, առանձին-առանձին, մեկը Եվրոպայի և Եվրասիայի հարցերով, մյուսը կառավարման և ռեսուրսների, գրեթե զուգահեռաբար Շվեյցարիայում Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը հանդիպում է ունենում Միացյալ Նահանգների անվտանգության հարցերով խորհրդականի հետ։ Այս միջոցին Հայաստանը և Ֆրանսիան շատ կարևոր պայմանագիր են կնքում հրետանային համակարգերի ձեռքբերման մասին, ինչին շատ կոշտ և հիստերիկ է արձագանքում պաշտոնական Բաքուն, Հայաստանի արտգործնախարարությունը իհարկե արձագանքում է, ասելով, որ մրցունակ սպառազինությամբ մարտունակ բանակ ունենալը ցանկացած երկրի ինքնիշխան իրավունքն է, այդուամենայնիվ արձանագրում է, որ այս հատվածը մեջ բերեմ, սակայն է հիմնավորելու մի շարք կենտրոնների կողմից արվող վերլուծությունները, թե Ադրբեջանն ամեն ինչ անելու է վիժեցնելու Հայաստանի հետ խաղաղության համաձայնագիր կնքելու գործընթացը 2024 թվականի նոյեմբերին Բաքվում կայանալիք COP29 գագաթնաժողովից հետո Հայաստանի նկատմամբ նոր ագրեսիա ձեռնարկելու համար։ Այսպես, իսկ ինչ է կատարվում Հայաստանի ներքաղաքական դաշտում, գիտեք, հայ առաքելական եկեղեցու եպիսկոպոսի առաջնորդած շարժումը չի կարողանում հասնել իր նախանշած նպատակին, այն է հերացնել վարչապետին և ձևավորել նոր կառավարություն, իսկ արտախորհրդարանական ժողովրդավարական ուժերի հարթակը, որ իր մեջ ներառում է 4 կուսակցություն, հանրապետություն, հանուն հանրապետության, քրիստոնեա ժողովրդավարական և Հայաստանի եվրոպական կուսակցությունները, հանդես են գալիս նախաձեռնությամբ և իշխանություններին առաջարկում են Եվրամիությանը անդամակցելու հարցով հանրակրվե անցկացնել առաջիկա 3-4 ամիսների ընթացքում։ Սա ազատ զրույց է Ֆրինյուզի եթերում, ես հիմա զրուցելու եմ հանուն հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բաբաջանյան, սկսենք ձեր նախաձեռնությունից, ձեր կուսակցությունը մեկն է այդ 4-ից, ժողովրդավարական հարթակի, և հայտարարության մեջ նշվում է, թե հանրակրվեի առաջարկը արել եք ելնելով աշխարհքաղաքական զարգացումներից և ներհայաստանյան անհրաժեշտությունից։ Պիտի խնդրեմ բացել աշխարհքաղաքական այն զարգացումները և ներհայաստանյան առաջնահերթությունները, որոնք ձեզ մղել են գնալ նման նախաձեռնության համեցեք։ Նախ մենք որպես հարթակ, որպես քաղաքական միավոր, մեր հանրային պատվերն ենք իջեցրել և ձևակերպում և առաջարկում ըստ էության մեր կողմից իշխանություններին անպայման ձեռնամուխ լինել և առաջիկա 3-4 ամիսներին հենց ի պատասխան աշխարհքաղաքական այն տեկտոնական շարժերին, տուրբուլենտ գործընթացներին ձեռնարկել Հայաստանում այսպիսի կարևոր հանրակրվեի անցկացումը, որովհետև կարծում եմ, որ այն գործընթացները, որոնք հենց առաջիկա 3-4 ամիսների ընթացքում ծավալվելու են անմիջապես մեր հարևանությամբ և դրանք այս կամ այն կերպ նաև ազդվելու են շատ ավելի խոշոր գլոբալ գործընթացների ընթացքից, Հայաստանը ներքին և արտաքին դիմադրողունակություն ձեռք բերելու կարիք ունի։ Եվ կարծում եմ, որ այսպիսի հանրակրվեն ամենևին այն մասին չէ, որ մենք վաղը Եվրամիության անդամության հայտ պիտի ներկայացնենք, բայց այսպիսի հանրակրվեն հստակ ուղերձ է քաղաքակիրթ աշխարհին իր մեջ պարունակում, որ հայ ժողովուրդը, ոչ թե Հայաստանի իշխանությունը, ոչ թե Նիկոլ Փաշինյանը, իր ինքնությունը և ինքնության պահպանումը տեսնում է Եվրոպական Միության հետ քաղաքակիրթ ընտանիքում երկրների, որոնց հետ կիսում է արժեքների, նպատակների և շահերի ընդհանրություն։ Սա չափազանց կարևոր է, որովհետև մենք տեսնում ենք նաև, տեսեք, վերջին օրերի հատկապես ձեր մատնանշած Ադրբեջանի հատկապես հայտարարությունը դուք մատնանշեցիք, մոռանալով օրինակ Ռուսաստանի նմանօրինակ ոռնոցը, ես կասեի, և դժվար է պատկերացնել, թե ինչպես են Ադրբեջանն ու Ռուսաստանը օրինակ օգնում մեր օրակարգին, իրենց հայտարարություններով օգնում, որ մենք ավելի համուզված լինենք, որ սա շատ կարևոր միջոցառում է, և մենք չենք կարող ուղղակի ռուս-թուրք ադրբեջանական այս համաձայնությունները, որոնք դեռևս շարունակում են ձեռք բերվել, որևէ կերպ մենք մաս լինենք դրանց,
եւ թույլ տանք, որպեսզի Ռուսաստան, Ադրբեջան, այսպես գերուխումի հաշիվը վերջում մենք փակենք։ Իսկ դրա նշանները կան, մենք ամեն օր տեսնում ենք, թե ինչ սպառնալից տոնով են ռուսները մեզ հիշեցնում հապկում մեր անդամության մասին, մեր պարտավորությունների մասին։ Ադրբեջանը ինչպես է երկրորդում Ռուսաստանին մեր ձեռքբերած սպառազինությունների անթույլատրելիության եւ զինվելու անթույլատրելիության մասին։ Եվ սա տեղի է ունենում ի տես աշխարհի, ի տես այն քաղաքակիրթ երկրների հետ զարգացող հարաբերությունների Հայաստանի, որտեղ փաստորեն լրջորեն գնահատվել է մեր անվտանգային ռիսկերը, կարիքները եւ գործուն փաստորեն քայլեր են արդեն ծրագրվել։ Ձեզ պիտի հստակ ասեմ, եթե Հայաստանը չսառեցներ հարաբերությունները ՀԱՊԿ-ի հետ, մենք չենք կարող ՆԱՏՕ-ի անդամ երկրից որևէ սպառազինության հույս ունենալ։ Այսինքն այդ տեխնոլոգիաները եւ այդ սպառազինությունը ստեյության մեր անդամության սառեցման արդյունքում է միայն, որ հասանելիություն այլևս չունեն, չեն տալիս ռուսներին այդ զենքերի նկատմամբ։ Եվ ռուսների ոռնոցը իր հերթին ունի շատ որոշակի պատճառներ, որովհետև ստեյության իրենց այսպես կոչված ՀԱՊԿ տարածքում ՆԱՏՕ-ի առաջատար այլևս տեխնոլոգիաներ են գալիս, հասկանում են, որ դրա հետ գալիս է տեխնիկական անձնակազմ, եւ դրա համար անհրաժեշտ նաեւ ռեսուրսներ, որոնք պետք է պահպանեն այդ տեխնոլոգիաներն ու այդ սպասարկի զենքը։ Իսկ Ադրբեջանը հասկանում ենք, որ տեսնում է, որ բալանսը սկսում է տեսքի գալ։ Եվ կարծում եմ, որ քաղաքական իմաստով Հայաստանը պիտի աջապարի, որովհետև ռազմական իմաստով մենք դեռ ահռելի գործ ունենք անելու, եւ դժվար է պատկերացնել, որ երբևէ մենք կկարողանանք օրինակ Թուրքիայի եւ Ադրբեջանի ծավալների սպառազինություն ունենալ, բայց մենք պիտի կարողանանք թանկացնել այն գինը, որ Ադրբեջանին թույլ կտա նույնիսկ մտկով անցկացնել Հայաստանի վրա հարձակվել, այ հանրաքվեն կարող է էապես թանկացնել այդ գինը։ Եթե ապրիլի 5-ը հերացրեց ըստ էության մարտին ուղակի արդեն հարցակման պատրաստված Ադրբեջանին ուղակի թույլ չտալ, որպեսզի այդ հարցակումը տեղի ունենա, իսկ դուք հիշում եք վարչապետի առաջին այցը ոսկեպար, հենց դրա մասին էր ասում, շաբաթվա վերջին մենք կարող ենք պատերազմի առաջ կանգնել։ Միայն դրան հաջորդած շատ կարևոր հանդիպումները հերախոսազանգը Ալիևի հետ եւ ապրիլի 5-ը ամբողջությամբ փոխեց պատկերը, եւ մենք ունեցանք Ալմատիի հրճակագրի հիման վրա, սկզբունքների հիման վրա, ուրեմն սահմանազատում, սահմանագծում անցկացնելու հանձնառություն Ադրբեջանի կողմից։ Սա միայն ապրիլի 5-ի արդյունքն էր։ Եվ ես կարծում եմ, որ հանրաքվեն իր հերթին նախ պատասխան կլինի Եվրամիության եւ Միացյալ Նահանգների այն հանձնառության, որի նպատակն է Հայաստանի դիմակայունությունն ու կարողությունները զարգացնել, ցույց կտա, որ հայ ժողովուրդը իրեն տեսնում է հենց այդ ընտանիքում, Միացյալ Նահանգների, Եվրամիության հավաքական արևմուտքի հետ, ում հետ կիսում է շահերի ընդհանուր ընդհանրություն, նպատակների եւ արժեքների ընդհանրություն, եւ ուզում է քայլել այդ երկրների այդ ընտանիքի հետ։ Նախորդին Մատվիենկոն հայտարարել է, որ Ռուսաստանը դուրս է գալու ԵԱՀԿ-ի խորհրդարանական վերահաջողուից։ Այսինքն եվրոպական ընդհանուր անվտանգային համակարգն են նույնիսկ մերժում այս մարտիկ։ Մենք ինչպես ենք պատրաստվում այս աբորիգենների ակումբում այլևս շարունակել մեր ընթացքը։ Ես չեմ ասում հենց վաղը ՀԱՊԿ-ից, ԱՊՀ-ից, ԵԱՏՄ-ից պետք է դուրս գալ, բայց Հայաստանը պիտի ֆիքսի իր ԴՆԹ-ն, որ միավորի հետ է։ Եթե չեք ասում վաղ այդ դեպքում ինչու եք սահմանում 3-4 ամիս, որովհետև կարծում եմ, որ աշնանը տեղի ունենալու չափազանց կարևոր իրադարձություններ, եւ մոմենտումը, պահը հենց այս տարի աշնանն է։ Ընտրություններ Վրաստանում, COP29-ը, ընտրություններ Միացյալ Նահանգներում,
ընտրություններ խորհրդարանական Ադրբեջանում։ Եվ այն ագրեսիայի հավանականությունը, որը հնարավորություն կտա Ադրբեջանին արդեն COP29-ից հետո, բոլորովին այլ պայմանների ներքո ուժ առած, նաև COP29-ով ուժ առած, ուրեմն նոր ագրեսիա ծրագրել Ռուսաստանի հետ։ Այսա կարծում եմ, որ առհասարակ չեզոքացնելու համար այդպիսի ռիսկը ահռելի դիվանագիտական կապիտալ կստեղծի Հայաստանի ձեռքին, մեր դիվանագետները ահռելի հնարավորություն կունենան տեղերում աշխատելու և հարաքվեի դրական արդյունքը կոնկրետ դիվանագիտական կապիտալ ստեղծելու, արտաքին քաղաքական արդյունք դարձնելու և դրանով առաջ գնալու։ Դա բոլորովին այլ քաշային կարգ է սահմանելու Հայաստանի համար։ Հայաստանը մի քանի աստիճան փոխելու է իր միջազգային հեղինակությունը, որ ըստ էության արհավիրքներից հետո, պատերազմներից հետո հայ ժողովուրդը հենց այսպիսի ընտրության է գնում՝ քաղաքակրթական իր տեղը աշխարհում ֆիքսելու վերաբերյալ ընտրություն է կատարում։ Այսինքն դա պետք է անել և խիստ անհրաժեշտ է անել ձեր թվարկած իրադարձություններից առաջ և ոչ հետո, նույն այդ ընտրությունները Միացյալ Նահանգներում, իհարկե, Ադրբեջանում, COP29-ը և այլն, որովհետև դա հավելյալ ռիսկերը նվազեցնող Հայաստանի համար հնարավոր այսպես հարցակումները բոլոր իմաստներով, Միացյալ Նահանգներում, եթե ընտրությունները մեր ցանկացած սցենարով չեն ընթանում, Վրաստանում գործընթացները չեն գնում, այսինքն համակողմանի չկա մի իրադարձություն, որին չի պատասխանի այս կարևոր հանրաքվեն, որին ավելի պատրաստ չի դարձնի Հայաստանը, եթե մենք կարողանանք այս հանրաքվեն անցկացնել, որովհետև ըստ էության սա շատ կարևոր ուղերձ է մեր արևմտյան գործընկերներին, որ այո, այս պահին դուք հարմար չեք գտնում, պատրաստ չենք մենք, բայց մեր ձգտումը, մեր տեղը մենք այդ տեղ ենք տեսնում, և սա չափազանց կարևոր է արտաքին, ուրեմն այս իմաստներից բացի, մեր ներքին կյանքի համար։ Առասարակ կարծում եմ, այն ինչ տեղի ունեցավ վերջին շաբաթներին Հայաստանում, Հայաստանի փողոցներում, հատկապես հունիսի 12-ի հարցակումը խորհրդարանի շենքի ուղղությամբ կամ փորձը, հարցակում էր ժողովրդավարության դեմ, և կարծում եմ, որ այսպիսի հանրաքվեի անցկացման ինքնին նախաձեռնությունը հնարավորություն կտա այն պարապությունը, այն դատարկությունը, որ լցվել է այս աղբով, ընդհանրապես գաղափարազուրկ, ոչինչի մասին շարժման այս թեզերով, պիտի հիմնավորապես մեր կյանքից դուրս գա և մենք պիտի կարողանանք կարևոր բովանդակություն բերել անվտանգության, տնտեսության, տեխնոլոգիաների, ենթակառուցվածքների և մեր պետության զարգացման ու առաջխաղացման վերաբերյալ քաղաքական ուժերը վերջապես խոսելու, մրցակցելու միմյանց հետ նաև հնարավորություն կունենան, ու սա շատ կարևոր նաև քննություն կլինի քաղաքական միջավայրի, քաղաքական ներկապնակի համար, ու սա հասարակ վերջակետ կդնի, կարծում եմ, նախկիններ, ներկաներ այս դիսկուրսին, և մենք հնարավորություն կունենանք վերջապես այլևս ապագային միտված քաղաքական ուժերի միջև մրցակցություն տեսնել, որովհետև եթե երկիրը նախանշում ու որոշում է, որ սա է մեր ճանապարհը, էլ ինչ ռուսներ ու ռուսական սպասարկուներ և այլը, ընդհանրապես դա նշանակում է, որ հայ ժողովուրդը իր ընտրությունը կատարում է հոգուտ քաղաքակրթական ապագայի, հոգուտ իր հարատևության, որի հետ ըստ էության այդ մի քանի 100 հոգին ձեր նշած անձի առաջնորդությամբ և նրա դեղարի ետևում թաքնված ուժերի համար ուղղակի որևէ հավակնություն այլևս նրանք չեն կարող ունենալ, որևէ հնարավորություն չեն կարող ունենալ քաղաքական ուրեմն դերակատարություն ունենալ մեր երկրում։ Լսեք, իհարկե ձեր ասած քայլերը միտված են նվազեցնելու ռիսկերը և բարձրացնելու Հայաստանի դիմակայունությունը։ Այդուամենայնիվ հնարավոր սցենարները դիտարկելիս մենք պետք է դիտարկենք նաև ամենավատ սցենարը։ Իհարկե, ամենավատ այն պարագայում, երբ որ COP29-ը վերածում է Ադրբեջանը, կարողանում է վերածել հակահայկական ինչ-որ մի միջոցառման, երբ որ Միացյալ Նահանգներում զոր օրինակ պարտվում է Բայդենը և Ուկրաինայում հաղթում է Ռուսաստանը և
հայացք ուղում է Կովկասը ենթարկվեցնելու, այսինքն Վրաստանում պահելու ստատուս քվոն և Հայաստանում կազմակերպելու իշխանափոխություն։ Ձեր դիտարկումները փոքր դադարից հետո կվերադառնանք վարկյաններ անց։ Ինչպես եմ Սարազատ Զրույցն է Ֆրինյուզի եթերում, ես հիմա զրուցում եմ Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաժանյանի հետ։ Մենք խոսեցինք Հայաստանի համար ռիսկերը նվազեցնելու և դիմակայությունը բարձրացնելու հնարավոր քայլերից, այդ թվում ձեր նախաձեռնությունից, որին իհարկե էլի կշարունակենք այս թեման, բայց ես առաջարկեցի դիտարկել ամենավատ տարբերակը։ Դուք շատ եղերական իհարկե սցենար եք նկարագրում, բայց ես ուզում եմ, որ մենք հենց այդ տեղից էլ սկսենք։ Ես կարծում եմ, որ առասարակ այն ուշադրությունը, որ այս պահին սևեռված է արևմուտքի կողմից մեր տարածաշրջանի նկատմամբ, իսկ մեր տարածաշրջանը աշխարհաքաղաքական մի տարածաշրջան է դիտարկվում Միացյալ Նահանգների և Եվրամիության կողմից, որի մաս է նաև Կենտրոնական Ասիա։ Կենտրոնական Ասիա, Հարավային Կովկաս, այս միջին միջանցք աշխարհաքաղաքական այս մեկ միավորը, երբևէ վերջին 35 տարիների ընթացքում այսքան կարևորված չի եղել արևմուտքի համար։ Եվ կարծում եմ, որ մոմենտումը նաև մեր այս հանրաքվեի հենց հիմա անցկացնելու մեջ է, ցույց տալու համար, որ մենք համերաշխ ենք, որպեսզի այստեղ կարողանանք իրապես միջազգային դերակատարներին, Միացյալ Նահանգներին, Եվրամիությանին, միությանը ակտիվ դերակատարություն վերապահենք։ Դրա այլ ընտրանքը իրականում Հայաստանի չգոյությունն է, Հայաստանի կազմականդումն է, Հայաստանի կազմալուծումն է։ Ինչու պիտի սա արվի։ Որովհետև ես կարծում եմ, որ Միացյալ Նահանգների իրական միջնաժամկետ և երկարաժամկետ դիմակայությունը ոչ թե Ռուսաստանի հետ է, այլ Չինաստանի։ Եվ անկախ նրանից, ով կգա Միացյալ Նահանգներում, այս տարածաշրջանը կարևոր է լինելու ուղղակի թույլ չտալու համար Չինաստանի զարգացման կենսական արտերիան, Եվրոպային միանալու այլ արդյունավետ միջոց, քան այս ճանապարհն է, Չինաստանի համար գոյություն չունի։ Եվ բնականաբար արևմուտքը այստեղ անելիք ունի, և հենց դրանով է զբաղված։ Եվ սա մեր սիրուն աչկերի մասին չի, սա հայերիս մասին չի, տարածաշրջանի ժողովուրդների մասին չի, վրացիների ու ադրբեջանցների, սա կենսական այդ երկրի շահերի, հավաքական արևմուտքի շահերի մասին է, և շատ կարևոր է, որպեսզի այդ շահերը մենք առավելագույնս գնահատելով կարողանանք մեր շահերը այստեղ ծույց տանել։ Զենքի վաճառքը Հայաստանին Ֆրանսիայի կողմից շատ ավելի մեծ համատեքստ է, շատ ավելի մեծ համատեքստ ունի և շատ ավելի քաղաքական ուղերձ ունի իր մեջ, քան բուն ռազմական։ Եվ ես կարծում եմ, որ մենք պիտի հնարավորինս ավելի ու ավելի մեծացնենք քաղաքական դիսբալանսի վերականգնման հարցը։ Այդ ուղղությամբ մենք իրավական օրինակ ճակատում ահռելի նվաճումներ ունենք և միջազգային քրեական դատարանում, և ՄԱԿ-ի դատարանում ահռելի հնարավորություններ ու պատուհաններ են բացված, և այդ քաղաքական իմաստով ես կարծում եմ, այն աջակցությունը ահռելի, որ տրվել է արևմուտքի կողմից, դուք հիշեցիք պետքարտուղարի օգնականների այցը, բայց պետքարտուղարի առաջին տեղակալի այցը չափազանց հատկանշական էր, Վերմայի այցը և հանդիպումների շրջանակ ու հատկապես Հայաստանում հավատարմագրված դեսպանների հետ աննախընթաց, ես այդպիսի բան չեմ պատկերացրել, որ Միացյալ Նահանգների պաշտոնյան պիտի գա այլ երկիր և այդտեղ հաստատված դեսպաններին, առանցքային դեսպաններին պիտի հանդիպի Հնդկաստան, Ֆրանսիա և Եվրամիության պատվիրակության։ Հայաստանում Հայաստանի կոալիցիա է ձևավորվում աջակցելու Հայաստանի դիմակայունությունն ու Հայաստանի ուրեմն զարգացումը, կարողությունների ստեղծումը։ Մենք խոսել ենք այն մասին, որ մենք որևէ կերպ, որպես քաղաքական ուժ, որպես ժողովուրդ պիտի պատասխանենք, օրինակ այս արևմուտքի այս ջանքերին։ Ես կարծում եմ, ամենահամարժեք պատասխանը կլինի ցույց տալ, որ մենք այս իմաստով համախոհ ենք այն ջանքերին, այն նպատակներին, որ դրել է արևմուտքը մեր տարածաշրջանում, իդեպ ասեմ, որպես հենմանկետ դիտարկելով Հայաստանը, հատկապես Վրաստանի իրադարձությունների ֆոնին։ Եվ կուզեմ նաև նշել, որ այս քայլը շատ կարևոր ուղերձ կլինի վրաց ժողովրդին։ Իրենց ընտրություններից առաջ իրենք
կիմանան, որ իրենք մենակ չեն։ Եվ իրենց եվրոպական հերանակարը պիտի ուղակի արտահայտված լինի այն քվեով, որ նրանք տալու են հոկտեմբերին։ Սա շատ կարևոր ուղերձ կլինի հոկտեմբերի 20-ին Մոլդովայում կայանալիք հանդրաքվեին, որը Եվրամիության անդամակցության վերաբերյալ է։ Այսինքն սա եւս հավելյալ մի կարևոր քայլ կլինի, որտեղ մենք համախոհ եւ համերաշխ ժողովուրդների եւ պետությունների այսպես մի ընտանիքում կհայտնվենք։ Հետևաբար այս բոլոր իրողությունները հաշվի առնելով կարծում եմ հենց ժամկետների եւ նաեւ այս օրակարգով հանրաքվե անցկացնելը չափազանց պատեհ է եւ այս ամբողջ գործընթացի հիմնական այսպես խոչընդոտը վախն է։ Վախն է ռուսներից, թուրքերից, չգիտեմ ումից, այ դա պիտի հաղթահարվի։ Եվ կարծում եմ, որ այսպիսի հանրաքվեն, որի հիմնական այսպես բերը իր վրա վերցնում է հայ ժողովուրդը, ազատում է այդպիսի վախերից որևէ իշխանություն։ Այդ վախը որևէ իշխանություն այլևս իր պատասխանատվության հարցը չի, եւ եթե նկատել եք, ռուսները, հատկապես Զախարովան եւ մյուսները, անդադ հղում են անում, որ հայ ժողովուրդը դուրս դնելով իշխանությունների հարցը, այստեղ ժողովուրդն է իր խոսքը ասում, եւ այլևս որևէ մեկին թույլ չի տալիս մանիպուլացնել եւ այսպես հայ ժողովրդին ռուսների դաշնակից։ Իհարկե վախի գործոնը կա, բայց այդ վախն էլ խոր արմատներ ունի տարիների պատմությունին, ինչպես ասում են մեր տարապանքը փորձում ենք մենք սեպտեմբեր 3 տեսած ժողովուրդ ենք։ Իհարկե, եւ կարծում եմ, որ եթե մենք սեպտեմբերի 3 չունենայինք, քաղաքական բալանսը կկարողանայինք էապես փոխել, որովհետեւ սպառազինության իմաստով ռուսները արդեն 3 տարի շարունակ, մինչեւ 2013-ը արդեն ահռելի պայմանագրեր ունեին Ադրբեջանի հետ, եւ արդեն բալանսը խախտվել էր հոգուտ Ադրբեջանի, եւ մենք մի բան պիտի անեինք, քաղաքական բալանսը պիտի փոխեինք, եւ մենք պիտի հերացնեինք պատերազմի հավանականությունը առհասարակ, եւ 44-օրյան չէինք ունենա, եւ 40-օրյան չէինք ունենա, եւ հաստատապես Արցախը հիմա հայաթափված չէ լինի, մենք բոլորովին այլ իրականության առաջ կլինեինք։ Հիմա ունենք այն, ինչ ունենք, այդ քաղաքական երկու ուղղությունները ստեղության, հա, մեկը եվրոպական, ձեր ասած, ձեր նախաձեռնած հանրաքվեն է, մյուսը Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները։ Մենք մի փոքր անգամ, մեկ անգամ խոսել ենք այս Հայաստան-Միացյալ Նահանգներ հարաբերությունների որակական նոր մակարդակի մասին, այն որ ռազմավարական երկխոսության փոխարեն ստացվում է ռազմավարական գործընկերության հանձնաժողով։ Ես ճիշտ եմ հասկանում, որ սա այն բանաձևն է, որով Միացյալ Նահանգները աշխատում է Իսրայելի հետ, չնայած Իսրայելը մեկ քայլ առաջ էր Միացյալ Նահանգների ՆԱՏՕ-ի ոչ անդամ պետությունը։ Հենց այդպիսի ուրեմն համագործակցություն կա Իսրայելի հետ, աշխարհի մի շարք առաջատար երկրների հետ, ովքեր ռազմավարական գերկարևոր ուղղություններ են Միացյալ Նահանգների համար։ Այստեղ ավելի կարևոր հարց կա։ Տևական ժամանակ իմ հանդիպումներում Միացյալ Նահանգների հետ պաշտոնյաների տարբեր գերատեսչությունների մի բան էր խնդիրը։ Հայաստանը չէր կարողանում ամբողջական, այսպես, իր կարիքների վերաբերյալ տեղեկանք ներկայացնել Միացյալ Նահանգներին։ Այս հանձնաժողովը ըստ էության նաև այդ հարցն է լուծում՝ համատեղ մշակել, գնահատել կարիքները եւ ճանապարհային քարտեզ մշակել, ռազմավարական պլան մշակել, թե ինչպես պետք է այդ կարիքները սպասարկվեն։ Այս սա շատ կարևոր է։ Մենք երկար ժամանակ նաև ձեզ հետ խոսել ենք մեր հարաբերությունների ինստիտուցիոնալիզացման մասին։ Այսա նա է, ինչի մասին մենք խոսել ենք։ Միացյալ Նահանգները որակապես փոխում է Հայաստանի հետ հարաբերությունների մակարդակը։ Ինչ է անում Հայաստանը։ Հայաստանը հենց այսպիսի քայլերով պիտի համարժեքություն ցույց տա, որ այս քայլերին համարժեք է ոչ միայն իշխանությունների մակարդակով, այլև հասարակության, այլև ժողովրդի։ Իսկ ինչ է անելու կամ ինչ է անում Ադրբեջանը եւ Ռուսաստանը։ Ես կարծում եմ, մեր անելիքը հստակ է, մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի մեկուսացնենք ուրեմն Ադրբեջանին տարածաշրջանում, թույլ չտանք, որպեսզի Ադրբեջանը հոխորտալու ուրեմն պատահություններ իր համար կարողանա ստեղծել, առավելություն ստանալ արևմուտքում բոլոր իմաստներով Ադրբեջանից, որ Ադրբեջանի գազը չունենա այն արժեքը,
այլևս, որ կունենա Հայաստանը արևմուտքի համար, եւ Հայաստանը ձեռք է բերում այդ արժեքը, հատկապես վրացական իրադարձությունների ֆոնին, դառնալով արևմուտքի հենման կետը այստեղ, եւ կարծում եմ, որ սա շատ կարևոր քայլ կդառնա ոչ միայն Հայաստանի համար, այլև տարածաշրջանում առասարակ կայունություն, տևական հաստատուն կայունություն հաստատելու ուղղությամբ։ Ես նաև պիտի ավելի համարձակ, ավելի առաջ գնալով ասեմ, որ եթե մենք այս հանրաքվեն անցկացնում ենք, այլևս նույնիսկ կարևոր չի Ադրբեջանը երբ է համաձայնվում խաղաղության պայմանագիր կնքել։ Որտեղ երբ որ Հայաստանը իր քաշային կարգը փոխում է եւ հնարավորություն է ստանում Ադրբեջանին օրինակ տևապես զսպել եւ թույլ չտալ, որպեսի հարձակվի Հայաստանի վրա, գուցե շատ էլ լավ է, որ մենք խաղաղության պայմանագիրը հիմա չկնքենք, ոտքի կանգնենք այնքան, որ կարողանանք հավասարակշռությունը վերականգնելուց հետո այդ ուրեմն խաղաղության պայմանագրի որևէ տեքստ մշակենք։ Սա էապես կփոխի մեր դիրքերը, մեր առավելություն կտա մեզ, եւ ես կասկած չունեմ, որ այդ հանրաքվեի արդյունքը միջազգային գետնի վրա կապիտալիզացնելով ահռելի միջազգային աջակցություն կունենանք մեր թիկունքին, ներքին բարեփոխումների հսկայական առաջընթաց կկարողանանք ուրեմն ապահովել մեր քաղաքական միջավայրում, շեշտակիորեն կփոխվի բովանդակությունը մեր քննարկումների, ես կարծում եմ բոլորովին այլ որակի պետություն դառնալու հնարավորություն կունենանք, ու սա մեծ գնահատանքի արժանանալուց բացի նաև Հայաստանին արտաքին եւ ներքին մարտահրավերներին ու սպառնալիքներին դիմակայելու ահռելի ուրեմն պոտենցիալ ունի վալասը։ Դրա համար նախ պետք է անցկացնել այդ հանրաքվեն, իսկ ինչ տպավորություն ունեք, ինչպեսին է Հայաստանի իշխանության վերաբերմունքը ժողովրդավարական հարթակի այս նախաձեռնությանը։ Գիտեք, ես կարծում եմ, որ մենք համախոհ ենք։ Իշխանությունները իրենց քայլերով, իրենց հայտարարություններով ավելի ու ավելի ամրապնդել են համոզումը, որ իրենք այս ընթացքը անկասելի է, այս ընթացքը հնարավոր չի այլևս շրջել, եւ Հայաստանի ռազմավարական շրջադարձը այլևս իրողություն է։ Պարզապես իշխանությունների դժգոհությունը գալիս է տեմպից, գուցե արագությունից, եւ կարելի է գուցե ավելին անել, բայց ես հասկանում եմ, որ կան իրողություններ, որոնցից մենք այստեղ ձեզ հետ նստած տեղեկացված չենք, եւ գուցե հանրության պատկերացումները դերևս ամբողջությամբ, նույն իշխանությունները դերևս չգիտեն, եւ մենք այս միջոցառումներով, նաեւ վաղը ազգային ժողովում այս լսումներով ցույց ենք տալու իշխանությանը, որ այս առաջարկը իրապես հանրային պահանջվածություն ունի, եւ մենք որ առաջարկը հանրային հանրային աջակցություն ունի, կասկած չունեմ, մենք գալիս ենք շրջաններից, խոսում ենք մեր տարածքային կազմակերպությունների հետ, այդտեղ երկու կարծիք չկա, վերջին իրադարձությունները, վերջին տարիների իրողությունները ուղղակի ստեղծել են մեզ համար գերնպաստավոր պայմաններ։ Միակ վախը, այ դուք շատ կարևոր արցանագրում արեցիք, որից մենք պետք է այսպես զգուշանանք, եւ ոչ թե զգուշանանք, այլ պատրաստվենք տևական աշխատանքի, դա Եվրամիության պահանջներն են, առասարակ անդամության պահանջներն են տնտեսվարողների, բիզնեսի, այն ստանդարտներն են, որոնց մենք պիտի ձգտենք հասնել։ Ես հաջորդի վերջ մեկ անգամ ճանաչեմ, որ հասարակությունը, տրամադրությունները, հանրային տրամադրությունները, այո, ընդունենք, որ մեր տպավորությամբ կողմ է եվրոինտեգրմանը, բայց բավարար տեղեկացված է արդյոք, թե դա ինչ առավելություններ եւ որ ավելի կարեւորը ինչ դժվարություններ կարող է ստեղծել։ Այո, աշխատանքի ահռելի ճակատ է բացվում, եւ մենք 24/7 ռեժիմով պիտի պատրաստ լինենք աշխատանքի, բա պետություն պիտի բացատրելու համար։ Եւ մեր պետությունը, այո, պետությունը թանկ հաճույք է, այդ ստանդարտները թանկ հաճույք են, եվրոպական ստանդարտները թանկ հաճույք են, բայց մեր ժողովուրդը ինչով է պակաս եվրոպացիներից։ Մենք որևէ բան չպիտի խնայենք, որպեսզի, այո, մեր ժողովրդի ձգտումները լավ ապրելու, երջանիկ ապրելու, բարոր երկրում ապրելու մենք կարողանանք սպասարկել։ Եթե ոչ,
ինչի համար ենք մենք որպես քաղաքական ուժ եւ քաղաքական գործիչ այստեղ, եթե ոչ օրնի բուն աշխատելու եւ հասցնելու այդպիսի նպատակներ եւ ձգտումներ նախ ֆիքսելու եւ դրանց հասնելու։ Սա է մեր պատկերացումը այս գործընթացի վերաբերյալ։ Շնորհակալ եմ զրույցի համար, հետևենք իրադարձությունների զարգացումներին։ Սա հաղորդումներ Ֆրունզի եթերում, ես զրուցում էի հանուն հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանի հետ, կհանդիպենք։